Հոկտեմբերի 10-ին ժամը 4:40-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ստացվել է ահազանգ, որ Երևանի Քեռու փողոցում գտնվող հյուրանոցում, որտեղ վարձակալական հիմունքներով բնակվում են օտարերկրյա քաղաքացիներ, դիմակավորված անձինք են մուտք գործել տարբեր սենյակներ։ Քերեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ խումբը շտաբ մեկնել էր Քեռու փողոց։ Պարզեցին, որ ժամը 4:20-ի սահմաններում անհայտ անձինք ոստիկանության համազգեստով եւ դիմակներով մուտք են գործել հյուրանոցի տարբեր սենյակներ, որտեղ զենքի սպառնալիքով կապել են այդտեղ գտնվող անձանցից ոմանց եւ նրանցից հափշտակել գումար ու բջջային հեռախոսներ, որից հետո դիմել են փախուստի։ Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժնում նախաձեռնվեց քերեական վարույթ բնակարան ապօրինի մուտք գործելով ավազակության հատկանիշներով։ Քերեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնի աշխատակիցները դեպքի վայրին հարակից տարածքում հայտնաբերեցին բջջային 4 հեռախոս, պնևմատիկ ատրճանակ, դիմակներ ու ձեռնոցներ։ Ենթադրեցին, որ հանցանք կատարած անձինք փախուստի ճանապարհին դիտավորությամբ նետել են դիմակները եւ ձեռնոցները, իսկ հափշտակված հեռախոսների մի մասը եւ նրանց մոտ արկա զենքը իրենց կամքից անկախ հանգամանքներում վայր են գցել, քանի որ հեռանալու ճանապարհը անցնում էր կտրուկ վայրեջքով։ Օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումները ձեռնարկվեցին քերեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների հետ։ Պարզվեց, որ ավազակությունը կատարած 9 տղամարդկանցից մեկը մայրաքաղաքի Ֆրիկի փողոցի բնակիչ է 41 տարեկան, իսկ մյուսները օտարերկրացիներ։ Հետագա համատեղ միջոցառման շնորհիվ հոկտեմբերի 10-ի երեկոյան երևանցին հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Հաջորդ օրն առավոտյան ձերբակալվեցին նաև 38-ամյա հասակակից օտարերկրացիներ։ Հանցանք կատարած մյուս անձանց հայտնաբերելու նպատակով համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության Սյունիքի մարզային վարչության ծառայողների հետ, ինչի արդյունքում հոկտեմբերի 11-ին 6:30-ի սահմաններում հանցանք կատարած անձանցից 4-ը հայտնաբերվեցին Մեղրի անցակետում, ինչպես նաև դեռևս շարունակում են միջոցառումները հանցանք կատարած մյուս 2 անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ձերբակալվածները ներկայացվել են նախաքննական մարմին, նրանց խոզարկությամբ հայտնաբերվել են գողոն հանդիսացող իրեր, պլանշետներ, բջջային հեռախոսներ եւ գումար։ Ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։